Ես չէի ասի, որ մարդը այսօր ամենաանկատարն է, բայց այն սպասելիքները, որ մենք ունենք մարդեյակից, իհարկե կատարելությունից շատ հեռու է մարդը, բայց այնպիսի կատարելությունների է հասել դարերի ընթացքում. Ես կարծում եմ այդ ժամանակը, հատկապես այս վերջին մեկ դարի ընթացքում, ուղղակի հեղափոխական առաջընթաց ունեցավ մարդ արարածը, և լավ իմաստով, և վատ։ Լավ իմաստով այն է, որ գիտության մեջ սարսափելի մեծ նվաճումներ, մարդը ապրում էր մութի մեջ վերջի վերջում, դարերով իր ստեղծման օրվանից, ասենք երեկոյան մութ ընկնում էր, մարդը արդեն անելիք չուներ դրսում, շատ դժվար էր ապրոստը, բայց էլեկտրակրնության գյուտի հետ, որը դարձել մարդը ստեղծեց, մարդու վիճակը փոխվեց, դրա հետ ոչ միայն լույս եկավ տներում, այլև դրա հետ կապված էլեկտրականության գյուտի հետ կապված սկսեցին ամեն տեսակի նոր բաներ ստեղծվել, որը հեշտացրեցին մարդու կյանքը։ Զարմանալի բաներ են տեղի ունենում մարդ արարածի հետ, որը հիմնականում ես կապում եմ կրոնի հետ, կրոնական գաղափարները ուղղակի տնաքանդություն էին, այդպես ասենք, մարդու համար, որովհետև եթե տիեզերքը համարենք, որ ստեղծել է Աստված, և Աստված մեկն է, բայց մարդիկ տարբեր ազգեր իրանք իրանց համար Աստվածներ են հնարել, էլ Եհովա Աստված կա, ռուսների համար Բոգ է, հնդկների համար Օդին, մեզ համար Տեր Աստվածն է, և այլն, այսինքն միևնույնն է, ամեն ժողովուրդ իր համար Աստվածներ են հնարել, և տարբեր Աստվածներ, բայց Աստված իրականության մեջ մեկ է, դա մայր բնությունն է, և դրա այդ միաժամանակ տարբեր ազգեր ստեղծել են իրենց Աստծո առաքյալները, Աստծո որդիները, որոնք որ տարբեր հավատքներ ունեն, և ահա փոխանակ մարդը վերակազմավորվի, վերակազմակերպվի այս ամեն ինչից հետո, այս առաջընթացների ժամանակ, ընդհակառակը կրոնական ուժը ավելի սաստկացել է, հատկապես մուսուլմանական աշխարհում ահավոր բաներ են կատարվում, ինչպես հիմա գիտեք, հենց հիմա Աֆղանստանում ինչ էր կատարվում, ուղղակի սարսափելի վիճակ է, մեր երթվյալ ոխրիմ հարևանները կրոնական հողի վերա դարձյալ մեծ ատելություն են տարածում, և այն ինչ է կատարվում աշխարհում, Մոսկվայում կարմիր հրապարակում կարող տեսնես, ասենք տասնյակ հազարավոր մուսուլմաններ, այդպես ծունգի եկած իրանց նամազն են անում, եվրոպական քաղաքներում էլ չեմ ասում, ահավոր վիճակ է, և գնալով ավելի սաստկանում է, այս է մարդը, փոխանակ մարդը տիեզերք են թռնում հիմա, ասենք պապու թոր իրար հետ թռնում են տիեզերք, արդեն Իզասչյանի ենք ասել, հիմա թռչող մեքենաներ են հնարել, որ մեքենան արդեն պարտադիչը փողոցով գնա, ջրի մեջ գնում է, օդի մեջ ինքնաթիռներ են գնում, հիմա մարդը սեփական մեքենայով կարող է բարձրանա երկինք շարունակի ճանապարհ, այսինքն ամեն ինչ կատարելության են հասցրել, բացի իրենց հոգիներից և սրտերից և ուղեղներից, մարդը ուղղակի ցավ է քաշում, և մութը, որի մասին մի քիչ առաջ ասում էի, բնական մութը մտել է մարդկանց ուղեղների ու սրտերի մեջ, և այդ ատելությունը, ազգամիջյան ատելությունը գնալով սաստկանում է, էլ չեմ ասում, որ թեկուզ ներսում, հիմա այս մուսուլմանական այն օրը ես իրանց օրենքներն էի կարդում, այս նոր Աֆղանստանի, որտեղ կինը եթե դավաճանում է ամուսնուն, մահապատիժը հասնում, այս լուսավոր դարում այդ օրին է ասել մարդկությունը, որ այդպես են վարվում մեկը մեկի հետ, իսկ ընդհանրապես արվեստում, գիտության մեջ, և շատ-շատ բնագավառներում մարդը կատարելության է հասել, հասել է Աստծու ոտքերի մոտ, արդեն էլ տեղ չկա, արդեն տիեզերք են նվաճում, պետք է այս ազգամիջյան բաները վերանան, այլապես մարդկությունը կանգնած է երրորդ համաշխարհային պատերազմի եզրին, ուրիշ ճանապարհ չկա, իսկ այդ պատերազմը արդեն կարող է կործանարար լինի, ընդհանրապես երկրագունդը կարող է իշարավղից դուրս գա, իսկ դա ուղղակի մարդկության վերջը կլինի։ Thank you.
Ցավոք սրտի մարդը իսկապես հակառակը պետք է լիներ, պետք է շատ մոտենար, պետք է շատ սիրեր բնությանը։ Իհարկե փորձեր արվում են մարդկությանը ետ բերելու նախնական ակունքներին, բայց պահանջներն ու պահանջմունքները փոխվել են 21-րդ դարի եւ մարդը շարունակում է շահագործել Աստծո ստեղծած բնությունը եւ այն բնությունը, որ իրեն հաց է տալիս։ Եվ եթե այսպես շարունակվի ատոմային էներգիան օգտագործելը եւ մնացած էներգետիկ ռեսուրսները, որ մարդկությունն օգտագործում է իր համար, դրանք բերում են փաստորեն սառուցյալ օվկիանոսի հալեցմանը, բարձրանում է ծովի մակարդակը, դա նշանակում է, որ հողագունդը գնալով կծածկվի ջրի տակ, եթե այդպես շարունակվի, եթե դրա դեմը չառնեն, որովհետև բացի դրանից բազմաթիվ ուրիշ խնդիրներ են առաջացել կապված խմելու ջրի հետ։ Խմելու ջուրն այսօր աշխարհում շատ թանկ է։ Դուք պատկերացնու՞մ եք Հայաստանում ինչ է կատարվում։ Խմելու ջրով լվա ինքը դա ավտոմեքենաների բաներն են օգտագործում եւ ժողովուրդը ուղղակի սարսափելի վատ է վարվում բնության հետ, սարսափելի։ Ավելի վատ հնարավոր չի։ Մեր ժողովուրդը, որ թվում է թե մենք լուսավորյալ ազգ ենք, մեր հանրապետության ապրողների մասին ասեմ, որովհետեւ դրսում ապրող հայը, ես 17 տարի ապրել եմ Միացյալ Նահանգներում, այնտեղ երբեք չի համարձակվի, երբեք չի համարձակվի մեքենայի լուսամուտից, ասենք, ծխախոտը շպրտի դուրս, որովհետև դրա տուգանքը $1000 է և չհաշված մնացած պատիժները, իսկ Հայաստանում բոլորը, այդ մեքենաները, որ նստած քշում են, այդ հսկայական այդ ջիպերը, թվում է թե այնտեղ նստողը բանա չէ, արդեն լուսավորյալ մարդ է, կրծված է, բայց շատ վատ են վարվում բնության հետ, քաղաքի հետ եւ դրա վերջը չի երևում, որը մի քենց մի քիչ առաջ, որ ես գալիս էի այստեղ, մի մեքենայից ծխախոտը շպրտեց, ես սիգնալ տվեցի ինքը, ես թեթևակի սիգնալ տվեցին, հասկանալով որ տեսա մի անի, իսկ ինքը տեսնել թե ինչ ձևի միացրած են կովիդ զայնով սիգնալներ ունեն դու միասը, չէ՞ դրանք, որ կովիդ զայն բառաչուն անում, այդպես բառաչուն միացրած իմ հետևից որպես առնամարանքի ու բանի նշան, այդ ենք, դրա ինչ-որ աշխատանք պետք է տարվի, որը չի ստացվում փաստորեն, մեր ապրող ժողովուրդը, տեղի բնակչությունը Հայաստանի, ուղղակի ահավոր անդաստիրակա, ես բառս չեմ գտնելու, գտնում ասել, իմ արվեստանոցի շենքը 12 հարկանի շենք է, ես 72 տարեկան մարդ եմ, ամեն առավոտ դուրս եմ գալիս, ավելով բակը մաքրում եմ, ու իրանք լուսամուտներից նայում են, կես ժամ հետո ծխախոտների կույտ է գոյանում, էլի, իմ արվեստանոցից բակում, դրանը, և նույնիսկ մեծ պլակատներ էի գրել այդ մասին, կպցրել էի, որ մարդիկ տեսնեն, չանեն, բայց միևնույնն է, բացարձակապես բանի տեղ չեն դնում, և ապրում են 21-րդ լուսավորյալ դարում։ Մարդը չարացած է հիմա, և դա պատճառը պայմաններն են, ոչ թե մտածված չարացել է, այլ պայմաններն են այդպես դարձրել մարդուն, թվում է թե ապրոստի բոլոր միջոցները կան, այլ հնարավոր չի ավելին շատ, հենց թեկուզ մենք խոսենք մեր Հայաստանի մասին, ես չնայած դրսի մասին էլ կարող եմ խոսել, որ անտարբերությունը ուղղակի մարդուն դարձրել է անհասկանալի էակ, մեկը մեկի ցավին ու վշտին անտարբեր են, մասնակի բացառություններով, օրինակ ասենք Հայաստանում, Երևանում, մի անգամ ես ավելի շուտ ընկերներից հետ գնացել էինք Ապարանի սարերը, ես շատ եմ շրջում Հայաստանում անընդհատ եւ նկարում եմ, բացի դրանից ես շփվում եմ մարդկանց հետ, հետո գրում եմ այդ շփումների մասին, Facebook-ում կա, կարող եք այնտեղ կարդալ, հետաքրքիր կլինի, եկանք Ապարանից դեպի Երևան էինք գալիս, ճանապարհին աջ կողմի վրա հովիվներ էին մի քանի, իրանց ոչխարի հոտերով տենց նստած էին, մեքենան կանգնացրեցի, ողջունեցի իրենց, ասացի ոչխար, ասացի գար ենք ուզում մի հատ, ասաց չէ, մենք ծախու գար չունենք, բայց կարակիչն եք մեզ հետ մի հատ լավ սառը թան ձեզ հյուրասիրենք, բան ես ասացի չէ, մենք շատ որ ենք, ասաց ոչինչ, ոչ շատ որ ենք, ինչ եք շատ,
ոնց որ ժողովրդական լեզվով ասած շատ ջիգարով մենք էլի չանք խոսացինք բան հետո ես գրեցի դրա մասին գրեցի տեսնես որ այդ չոբան ախպերը գա Երևան մեկն ու մեկը բալկոնից կասի թե այդ չոբան ախպեր արի վերև մի բաժակ սառը ջուր խմի գոնե չէ իհարկե չեն ասի չկա այդպես բան բայց գյուղում հենց դեռ այդ մակրությունը կա պահպանված այսինքն մարդկային վարկը հյուրասիրության բարության դարությունն էլ ոնց է լինում, չէ՞։ Հիմա գնա, ասենք Շիրակի դաշտավայրի գյուղերը, որտեղ հատկապես ես միշտ բերքատվությամբ չի փայլում, բան։ Բայց դռներով անցնես, մի բան հարցնես, զորով կտանեն տուն կհյուրասիրեն։ Ընդունված է, այնպես։ Ոչ մի ցուցադրական բան չկա դրա մեջ։ Նույնը Ապարանի գյուղերում, նույնը Եղեգնաձորի կողմը գնացեք, տեսեք, տեղեր կան, որ հակառակն է, իհարկե չեմ ուզում անվանական ասեմ այդ տարածքները, բայց գիտեմ։ Որտեղ մի բաժակ ջուր չես կարող ուզես։ Այսինքն մարդը հիմնականում անտարբեր է դարձել մեկը մեկի նկատմամբ, այդ հիշողության կորուստը մեծ է, որ մարդը ինքը ժամանակին շատ վատ է ապրել, շատ ծանր պայմաններում։ Ես հիմա մեկ-մեկ, որ օրը մտնում է, ես սարերում եմ լինում, մտած հիշում եմ հայրս ասում էր որ մի գյուղից իրանց գյուղից գնում էին մինչև Ազատան ոտքով առավոտները իրանց գյուղից մինչև Ազատան 5 կիլոմետր էր ամեն առավոտ իրանք գնում էին դասի որտեղ իրանց գյուղի դպրոցը 4-ամյա էր 5-րդ դասարանից սկսած իրանք պիտի գնային Ապարան բան Ազատան եւ ճանապարհին ասում եք գայլերել էին լինում այդ ժամերին որտեղ պիտի շուտ գնաս որ հասնես դասի չէ այդ պայմաններում այդ բարդ սովի տարիներին այդ 40-ական թվերին որ սովի մարդիկ սովի մեջ են ապրել մարդիկ բարի են եղել հիմա այս ամեն ինչը ունի մարդը բայց ահա որ անտարբեր են դարձել իրար նկատմամբ ընդհանրապես մարդը յակը դարձել է անտարբեր եսակենտրոն եսասեր որը շատ ցավալի է մենք պետք է շատ աշխատենք այդ ուղությամբ մարդկանց հետ շատ աշխատանք կատարելու լավա որ այսպեսի հերոսատեսային այս միջոցը օգտագործվում է այս ամբիոնը թույլ է տալիս խոսել այդ մասին որպեսզի մարդիկ լսեն բայց դարձել քիչ է պետք է լուրջ շատ լուրջ աշխատանք տալ դպրոցներում սկսած մանկապարտեզներից այդ փոխադարձ բարության վերաբերմունքի մասին պետք է մարդկանց կոպիտ ասած դասեր տալ որովհետև ուրիշ ճանապարհ չկա, այլապես սրա վերջը լավ չի լինելու։ Ես ընդհանրապես լավատես մարդ եմ շատ, բայց բաներ կան, որ այն ինչ որ կատարվում է աշխարհում, ուղղակի տեսեք, օրինակ Ամերիկայում ամերիկացին ապրում է իր ավտոյի մեջ։ Լավ տուն ունի, ճիշտ է, բայց իր կյանքը մեքենայի մեջ անցնում։ Ամերիկացու մեքենան, որ դեպքեր եղել է, որ ես նստել եմ, ասեմ, տեսնում եմ իր փոխնոց շորերն էլ մեքենայի մեջ, իր շունն էլ ավտոյի մեջ, կատուն էլ իր հետ մանը տալիս, իր գրքերը, իր կոշիկները մի քանի զույգ ավտոյի մեջ է։ Այդ նշանակում է, որ կտրված է մարդը, բնությունից էլ է կտրված, չնայած բնությունը օգտագործում են անխնա ձևով, բայց սերը չկա բնության հանդեպ, անտարբերություն կա և մեկը մեկի նկատմամբ։ Համար պետք է շատ աշխատանք տալու։ Գիտեք ինչ, դեռ միջնադարից ասենք, մի գուցե եւ ավելի վաղ, քաղաքանության մեջ արդեն փորձ է արվել ճանաչել մարդուն, ուսումնասիրել գրողները, արվեստագետները, գիտնականների մասին էլ չեմ ասում, փորձել են, չնայած արգելքներին, չնայած հնարավոր բոլոր պատժամիջոցներին, փորձել են լուրջ կարգին լուսաբանել, որովհետև հիմնական պատվեր կատարողը արվեստագետները, որոնք որ կատարել են եկեղեցու պատվերը, թեկուս մեր մեծ վերածննդի մեծ նկարիչները, չէ, գործերը նայում ես, բոլորը եկեղեցական պատվերներ են կատարել հիմնականում, կամ ասենք մեծահարուստների պատվերներ, այսինքն են բայց դրա կողքին եղել են գրողներ, արվեստագետներ, որոնք որ փորձել են, օրինակ ասենք Բոկաչյան, փորձել են ճանաչել մարդու էությունը, մարդու վարքը,
մարտու ապրիլակերպը ուսումնասիրել են ու կամ թեգուս մեր նարեկացին որով իմ կարծիքով որով սկսվում է եվրոպական վերածնունդը բայց ցավոք սրտի եվրոպացիները ընդունում են դանթեի ներկայությունը որպես վերածննդի այսպես ասած սկսող արվեստագետ նրանց գործերում էլ մարտու նարեկացու գործերը մատյան ողբերգությանը որ կարծում ես ամբողջ մարտ արարածի ողբերգական ուղղակի վարքն է իր բոլոր արտահայտչական միջոցներով ինքը ուղղակի ֆանտաստիկ ձևով նկարագրել է մարտու վարքը եւ անընդհատ ինքը մեղանչում է ինքը իրանը վերագրում դա սիմվոլ է իհարկե խորհրդանիշը որ ինքը իրա մասը իրանով է բանանում որովհետեւ իս դանդան օրինակ հակառակն էր արի ինքը իր քաղաքական ճշնամիներին մտցրեց դժողք եւ հակառակը դրախտում տեղավորեց նրանց ու որ ինքը համակրում էր որի մեջ եթե ընդունենք որ որպես գեղարվեստական գործ հետաքրքիրը բայց որպես դուս դասիրակչական որ մարդու հետ աշխատելու մարդուն բարձրացնելու այն ինչ որ նարեկացին արել է դա ուղղակի ֆանտաստիկա է Մարդուն կասեմ, որ մարդը պետք է բարիանա, կասեմ բարիացիր, սիրիր ուրիշին, քո նմանին եւ ուրախ դիրքը